Հետը չի կարելի, հա, ուրեմն։ Господи, գժվացրել եք ինձ արդեն դուք։ Ներվերս ամբողջովին քայքայել են։ Հիշում եք, ժողովուրդ ջան, ես առաջ չէի կազում։ Հիմա ինձ նշանակել են շենքի մենեջեր, արդեն կկազում եմ։ Ով էլի չկկազի։ Փողերը չեն տալի մարդիկ։ Այդ իմ վերևից հարևանուհին են հին բան, այդ հին են ակարդեոններից ունի։ Իրա մարդն էլ սաղ օրը տունը նստած, зажигалки կռիվ անում։ Կնիկը նվագում է, մարդը կռիվ անում։ Էնենց են, այտենց բարձր խոսում են, որ չեն թողում իրանց կողքի հարևանը, մարդը կնկա հետ տեղաշորում, այտենց կողքը քնի։ Էլ չդիմացա, բարձրացա, ասում եմ, ինչքան կարելի է, դուք ամոթ ապուր չունեք, хватит, ну, կնիկը ակարդեոնով է նվագում, մարդը зажигалка ա, կնկա կռիվ, ինչքան կարելի է իրար առավոտից երեկոն մարդ ու կնիկ ծեծեք։ Ինձ ասում է, գնա այ գյորմամիշ, ինձ ասում։ Գնա ավելի լավ, ասում է, նայ տես շենքի լիֆտի մեջ սաղ քարուքանդ են արել։ Գնացի տենամ լիֆտի շենքի մեջ սաղ քարուքանդ են արել։ Ատում եմ, էդ ով ա տենաց արել, ով, ով։ Մի հատ փնտի հարևան ունեմ, շատ փնտի է։ Գնացի իրա դուռը ծեծում եմ, իրա մերն ա բացում։ Դրա մերն էլ են հին պարվա բողոքականներից ա։ Ասում եմ, ուր ա քո տղեն։ Ահա, ասում ա, իմ տղեն տեղաշորի մեջ իրա կնկան ա քնցնում։ Դե լավ, ասում եմ, էլի։ Սա շենքը կեղտոտել եք, հիմա էլ քնում եք հանգիստ։ Ինձ ասում ա, գնա այդ չաթադոգա ռեստորանի тряпка։ Ինձ ասում ա, тряпка։ Դուռն էլ վրես այտենց խփեց։ Այ մարդ, ասում եմ, լավ, ով կար այդ պադիեստում տենց կեղտոտ է, ա։ Հիշեցի տակից հարևանը ջահիլ տղա է, տենց երգում է։ Գնացի, ասի, չես ամաչում, ինչ ես լիֆտը սա քարուքանդ արել։ Ինձ ասում ա, դե գնա կլիպս նայ, մարդ արի։ Վերջ։ Էլ ես չեմ ուզում շենքի մենեջեր լինեմ։ Մեր ամբողջ շենքի ժողովուրդը շատ նստած սաղ, մեր ժողովուրդը շենքի, որ որոգայթ են նայում սաղ օրը։ Սաղ իրանց դրել են այդպես գանգստերի տեղ։ А вы чё подумали? Ամոթ, ամոթ։